ապրել, շնչել, քնել չէի կարողանում, մի կարող եմ քնեմ հանգիստ, պարկած վիճակում, չկա, առիթմիան չկա։ Սահակ Խաչատրյանը մի քանի աստիճան բարձանալու մասին վաղուց է մոռացել, մի քանի տարի է զգում է միևնույն բանը, կարծես կրծքավանդակում մեկի փոխարեն երկու սիրտ է բաբախում։ Սրտի արագ ռիթմը նրան նույնքան արագ հասցրեց Էրեբունի բժշկական կենտրոն, երբ արդեն նույնիսկ շնչելն էր անհնար դառնում։ Մի շարք հետազոտություններ կատարելուց հետո առիթմոլոգիական ծառայության ղեկավար նախտորոշեց. առիթմիայի այս տեսակը հնարավոր է բուժել միայն վիրահատության միջոցով։ Նրա սրտի ռիթմը վերականգնելու համար Միհրան Մարտիրոսյանն իրականացրեց աշխարհի լավագույն կլինիկաներում կիրառվող վերջին միջամտությունը։ Հիվանդանոցից դուրս է գրվում ընդամենը մի քանի դեղերի ցուցումով։ Առիթմիան նրա համար այլևս կյանքի սպառնալիք չէ։ Ես զգացի, որ իմ շնչառական եկավ տեղը։ Կարում է շնչեի, մանգայի, նույնիսկ ու լավ ես։ Այս վիրահատություններն Էրեբունի բժշկական կենտրոնում կատարվում են արդեն մի քանի տարի։ Առիթմոլոգիական ծառայությունը, որն այսօր հանրապետության առաջատարն է, կատարում է սրտի ռիթմը վերականգնող այն բոլոր միջամտությունները, որոնք իրականացնում է ժամանակակից բժշկական աշխարհը։ Աբլյացիաները, տարատեսակ սարքերի իմպլանտացիաները հնարավորություն են տալիս վերականգնել սրտի համաչափ ռիթմը, կանխելով ինսուլտներն ու ինֆարկտները, որոնք կարող են առաջանալ հենց առիթմիաների պատճառով։ Իրականացնելով առիթմիաների ամբողջական և համալիր բուժում, Էրեբունի բժշկական կենտրոնը քայլ առաջ գնաց, կիրառելով նաև նորագույն տեխնիկական հնարավորությունները։ Այժմ առիթմոլոգիական կենտրոնում աբլյացիաները կատարվում են սրտի եռաչափ քարտեզավորման կարտո կոչվող համակարգով։ Սիրտը մոտավորապես բռունցքից մի քիչ է մեծ, և եթե մենք փոքրացնենք, իրականում մոտավորապես այս չափի պետք է լինի այդ օրգանը, այդ խորոչը։ Եվ պատկերացրեք, ինչքան դժվար կլինի իրականում կատետերը միլիմետրանոց շարժումներ անել, բայց երբ մենք ունենք քարտեզավորում, մենք մեծ չափով տեսնում ենք և մենք հստակ արդեն կարողանում ենք յուրաքանչյուր միլիմետրանոց շարժումը անել։ Աբլյացիայի ընթացքում կատետրը դեպի սիրտ է մտնում, այնտեղ գտնում առիթմի առաջացնող օջախն ու այրում այն։ Կարտո համակարգի միջոցով այդ գործընթացը դառնում է առավել անվտանգ թե հիվանդի, թե բժշկի համար։ Մենք կարող ենք մեզ հետաքրքրող կետերը նշել, և ցանկության դեպքում ամեն վարկյան, եթե պետք լինի, մենք կարող ենք վերադառնալ հստակ այդ նույն կետին գործիքով, որը առանց քարտեզավորման համակարգի անհնար է։ Մյուս կողմից մենք կարող ենք նույն կետի միջոցով քարտեզի վրա նշել այն օջախը, որից մենք պետք է հեռու մնանք, լինի դա կարևոր հանգույց, լինի դա սրտի պատ, որի մենք չպետք է դիպչենք, և մեր գործողության, աբլյացիա և հետազոտության ժամանակ զերծ մնանք այդ հատվածը վնասելուց։ Այն հնարավորություն է տալիս գործողությունն իրականացնել ոչ թե ռենգեն հսկողության տակ, այլ էկրանին, ամեն մի գործողությանը զուգահեռ ձևավորվում է կամ, ինչպես ասում են, քարտեզավորվում է սիրտը, տալով եռաչափ ներքին պատկեր։ Այսպիսով նույնիսկ միլիմետրերի ճշգրտությամբ հնարավոր է տեսնել կատետրի տեղն ու դիրքը, նրա շարժման ուղղությունը և այն կետերը, որոնք անհրաժեշտ են այրել ռադիոալիքային հաճախականությամբ, որպեսզի վերանա առիթմիան։ Ակտիվ համագործակցում ենք մի շարք եվրոպական կենտրոնների հետ, առաջինը իհարկե դա Նիդերլանդների Ռոտերդամ քաղաքի Էրազմուսի բժշկական կենտրոնն է, որտեղի առիթմոլոգիայի ծառայության ղեկավարը արդեն երկու անգամ եղել է Հայաստանում և պատրաստական է պարբերաբար այցելել, քանի որ ինչ-որ կերպ միգուցե և մենք էլ ենք հետաքրքիր, թե մեր աշխատաձևով, թե ինչու ոչ նաև փորձի փոխանակման տարբերակով։ Վերջին երկու տարվա ընթացքում մեզ այցելել են նաև Գերմանիայից բավականին հայտնի պրոֆեսոր Իսրայելը, ով մասնագիտացված է տարատեսակ սարքերի իմպլանտացիաներով, մեզ այցելել են նաև Ռուսաստանի Դաշնության Սանկտ Պետերբուրգից պրոֆեսոր Միխայլովը, որի հետ մեկ համատեղ մենք նույնպես վիրահատություններ են կատարել, և կարելի է վստահ ասել, որ Էրեբունի բժշկական կենտրոնի առիթմոլոգիայի ծառայությունը ակտիվ համագործակցում է նշված եվրոպական և ռուսական կենտրոնների հետ։ Համագործակցություն նշանակում է, որ մենք 24 ժամ կապի մեջ ենք
կլինի, դա ինչ-որ հետաքրքիր էլեկտրասրտագրություն, որ մենք ուզենք իսկ մեր կարծիքով լսել ինչ-որ խորհուրդներ, թե ավելի բարդ ինչ-որ դեպք, մենք ակտիվ քննարկում ենք համատեղ, և չբացելով ճակետները ուղղակի նշեմ, որ մեծ ծրագրեր կան, արդեն գիտական համագործակցություն անել, և ինչու ոչ փորձել օր-օրի ավելի նորագույն սարքավորումներ բերել Հայաստան։ Այս բաժանմունքն իր ամենօրյա աշխատանքով արդեն տարիներ շարունակ կոտրում է կարծրատիպերն այն մասին, թե առիթմիայի հետ պետք է հաշտվել ու ապրել։ Հպարտանում են, բոլոր դեպքերի համար բացասական ելքերով վիճակագրությունը 0 է։